Իսկ Միացյալ Նահանգները շարունակում է կոչ անել Ռուսաստանին հետ քաշել իր ուժերը, որոնք կենտրոնացած են Ուկրաինայի հետ սահմանների երկայնքով։ Այս մասին պետ դեպարտամենտն է գրել 5 շաբթի տարածած հայտարարության մեջ։ 3 ամենամիասնություն Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հայտարարել էր, որ արևմուտքը պետք է Ռուսաստանին անվտանգության կոնկրետ երաշխիքներ տա, ոչ թե խոստումներ։